زنگ لیر. Risk 800 Lukov Rosel. Զանգ էիր? Տանն ես, չէ? Հա, տանն եմ. Եթե զբաղված չես, Արսենին ուղարկեմ իմ տուն արի. Ուղղակի վաղվա դասերուն եմ, քանի օրա գիրք չեմ բացել. Լավ, լավ, ինչպես կասես. Արթուրն ու Արսենը ինձ մոտ են, մտածեցի դու էլ կգաս. Դե եթե հարմար չի, թող մնա հաջորդ անգամ. Դե լավ, մի ուրիշ անգամ. Հաջողություն։ Ինչ։ Գնա։ Ուզում ես։ Հերկե գնա։ Ես քեզ շատ եմ սիրում։ Գնամ պարկին։ Ես գալիս եմ։ Արսեն ջան, նոր մտարտում, բայց պիտի գնաս Նարեին բերես, սպասում եմ։ Գնամ, մեծ հաճույքով։ Արսեն, դու հոգնած ես, նորը եկել Արսենը տունին, հոգնած է, թող հանգստանա, ես կգնամ։ Ես հոգնած չեմ, համ էլ հոգնած է դու ես, ես գնում եմ։ Ես կարծում եմ, որ տարբերություն չկա, որ ես գնամ, բերեմ, սպասում եմ։ Գնա, մեն երեխան սպասում ենք։ Համել Նարեն շատ կուրախանա, որ ես շատ կուրախանա։ Ձեր ջրերը մի առով չեն գնում, տղա ջան, ճանապարհին չեք կռվի։ Չեն կռվի, բայց ես արդեն դուրս եմ գալի, Նարեն սպասում է։ Նարեն ա գալու, ես գնամ պատրաստվեմ։ Ոնց է, Ալեքսանդրը։ Արդեն լավ է, շուտով գործընթացքը կսկսեն։ Ճիշտ ասած, ուզում եմ տեսնել նրան։ Եթե հիվանդանոցում չլիներ, ուրիշ բան, բայց հիմա ուզում եմ իմ աչքով տեսնել։ Իմ աչքով տեսնեմ ու համոզվեմ, որ իրեն լավ է զգում։ Պարզապ։ Քնած չես, չէ։ Երբ եմ քնում գոր։ Այսօր արդեն ամեն ինչի մասին խոսել ենք, բայց մեկ անգամ էլ պետք է անցնենք։ Վաղը քեզ տեղափոխում են։ Հա։ Հա, հենց նոր որոշում կայացվեց։ Ու առաջին հարցակնությունն է, պետք է լավ պատրաստենք։ Ես ուզում եմ, որ… Գիտեմ ինչ ես ուզում, բայց մի բորբոքվիր։ Ու մի բան էլ, ես ուղղակի խնդրում եմ, որ քննիչի մոտ քեզ ավելնոր զգացմունքայնություն թույլ չտաս։ Գիտես, քննիչը հնարավոր է կոպիտ լինի, այնպիսի բան ասի, որ քեզ դուր չգա, վիրավորական թվա, ամեն ինչ հնարավոր է։ Բայց դու պիտի անվրդով մնաս, հասկանում ես։ Ու իմացի, քննիչը խոսելուց առաջ չի մտածելու հատուկ բառեր ընտրի, որ դու հանկարծ չվիրավորվես։ Իսկ դու պետք է անվրդով մնաս, հասկացա՞ր։ Ոնց որ շուտ ես, հա, բորբոքվում։ Ես ինձ հանգիստ կպահեմ։ Լսիր, Սաշ, ես էլ մարդն եմ, ով հիմա քեզ պաշտպանում է, անկախ նրանից, թե դու ինչ ես արել։ Դու պիտի ինձ վստահես, համարիր, որ ես քո ընկերն եմ։
Կա ինչ-որ բան, որ ես չգիտեմ։ Չէ, չկա։ Դու ամեն ինչ պատմել ես։ Հա, ամեն ինչ պատմել եմ։ Ուրիշ էլ բան չկա պատմել։ Պարզ է։ Բայց եթե հանկարծ էլի մի բան հիշես։ Կասեմ, ուղղակի։ Ես գիտեմ, քեզ համար դժվար է, բայց մեկ անգամ ևս պետք է խոսեք Լիկայի մասին։ Քննի չէ հաստատ խոսելու է այդ մասին, ու դու պետք է պատրաստ լինես պատասխանելու։ Լավ։ Հայ Միջայլոց բժիշկը ինձ մի քանի անգամ ասաց, որ դու պիտի լավ սնվես։ Ճիշտ է, հիմա դուրս ես գրվում, բայց չի նշանակում, որ առողջացել ես։ Ու որպեսզի ոտքի կանգնես, պետք է լավ սնվես, սնունդը հիմա քո բուժման ամենակարևոր մասն է։ Գիտեմ։ Քեզ ամեն օր սնունդ է ուղարկում պարոն Գրիգորյանը, դե Արսենն է բերում։ Այնտեղ էլ նույնը կշարունակվի, բայց դու պիտի խոստանաս, որ լավ ես սնվել։ Շնորհակալ եմ։ Շարունակենք։ Գուցե հանես։ Հան։ Վահից տեղեկություն ունես։ Արդեն տաննա։ Զանգել ես։ Ես չեմ, առանա հետը խոսել, ասել է, որ տաննա ամեն ինչ կարգին է։ Ինչի՞ չէիր ուզում զանգել։ Կարող էիր զանգել։ Միջայլոց քեզ պաշտպանել է այն ժամանակ, երբ որ դու խմած ու ժամին չգիտես որտեղ էիր։ Չէ՞։ Հլա, հետ արդեն կարևոր չի։ Մամ, ինչ ասեմ։ Լավ էլ չեմ խոսի դրա մասին, հավակի ուզում է իմանալ, տեղյակես Վահեից, թե ոչ, այդ կան բան։ Ինձ համար շատ կարևոր է քո մարդկային որակը։ Այլի ամեն ինչի մեղավորը ես եմ։ Թող չկար ու չպաշտպանել, ես ինչ անեմ։ Ախր ինձ ասել էին, որ Արսենն է իմ հետևից գալու։ Է, հիմա ինչ, գնամ Արսենը գա։ Չէ, ուղղակի մի քիչ զարմացան։ Համել ես չգիտեի, որ դու ես այնտեղ։ Հա։ Ինչ։ Իսկ ես թվաց դու ես դրա համար ես եկել։ Դու սկզբից չէիր ուզում գայր, հետո իմացար, որ ես այնտեղ եմ, որովհետև որ դու Գրիգորյանի հետ խոսում էիր, ես կողքին էի ու Գրիգորյան ասեց, որ ես իր կողքին եմ։ Դու էլ իմացար, որ ես այնտեղ եմ ու հետևաբար մեծ ցանկությամբ դու որոշում կայացրեցիր գալ Գրիգորյանի տուն։ Ես վստահ եմ։ Ինչ ես խոսում, դու գոնե քո ասածին հավատում ես։ Դե ուզում եմ հավատամ։ Շատ եմ ցավում, բայց սխալվում ես։ Համենայն դեպս ես ավելի ուրախ կլինեի, եթե Արսենը գար։ Կասես ինչ տարբերություն։ Ու ինչ ես ընդհանրապես դու Արսենին ավելի լավ վերաբերվում, քան ինձ։ Ես էլ Արսենն էլ քո համար եղբոր նման ենք։ Լուրջ։ Իսկ ինչի՞ այդպես չէ։ Ես չեմ պատասխանի։ Ես եկա։ Լավ եք։ Ես ինչ սիրուն ես։ Փայլուն, սիրուն։ Դե լավ, վերջացրանին է։ Ասում եք լավ եք։ Ուզում ես հարցնեմ, դու ոնց ես։ Դե, տեսնում ես ոնց եմ։ Փայլուն եմ։ Ես լավ եմ, լավ եմ։ Հա, ճիշտ եմ լսել։ Եթե նարին ասել է, այո, ճիշտ ես լսել։ Լուրջ։ Լուրջ։ Եվ ով է այդ երջանիկը։ Նրան Նգարիկ է, ես քեզ կպատմեմ ամեն ինչ, դու չես պատկերացնի ինչ հրաշալի տղամարդու եմ հանդիպել։ Կուզվեց։ Դե լավ, երջացրու։